Ուշադրություն հարգելի քաղաքացիներ, տեղեկացնում ենք, որ Նինոց-Մինդայի մունիցիպալիտետի ավագանիում սկսվել է վարչական վարույթ։ Նինոց-Մինդայի մունիցիպալիտետի 2026 թվականի բյուջեի նախագիծը և Նինոց-Մինդայի մունիցիպալիտետի 2026 թվական-29 թվականի գերակայունությունների փաստաթուղթը քննարկելու նպատակով քաղաքացիներն իրենց կարծիքներն ու առաջարկությունները պետք է ներկայացնեն Նինոց-Մինդայի մունիցիպալիտետի ավագանու աշխատակազմի աշխատասենյակ, հասցեն քաղաք Նինոց-Մինդա, Պուշկինի փողոց 43, վարչական շենքի 3-րդ հարկ։ Նինոց-Մինդայի մունիցիպալիտետի 2026 թվականի բյուջեի նախագիծը և Նինոց-Մինդայի մունիցիպալիտետի 2026-2029 թվականների գերակայունությունների փաստաթուղթը նաև տեղադրված է մունիցիպալիտետի ավագանիում հայտարարությունների ցուցատախտակին, վարչական շենքի 3-րդ հարկ և մունիցիպալիտետի վեբ կայքում։ Ողջունում եմ ու տեղեկացնում եմ Նինոց-Մինդայի մունիցիպալիտետի բնակչությանը, որ Վրաստանի օրգանական օրենքի 91-րդ հոդվածի և Վրաստանի բյուջետային կոդեքսի 78-րդ հոդվածով նախատեսված է, որ մունիցիպալիտետի քաղաքապետարանը 2026 թվականի բյուջեի նախնական տեսքով պետք է ներկայացնի մինչև նոյեմբերի 15-ը Նինոց-Մինդայի ավականին, որը ներկայացվել է նշված ժամկետում, խախտումներ չկա, ներկայացվել է նախնական տեսքը, ընկով նախագիծը բյուջեի, որի համար հայտարարում եմ Նինոց-Մինդայի մունիցիպալիտետի բոլոր բնակչությանը, որ ակտիվ լինեն, մեր մոտ ավականու նիստերի դահլիճում տեղի կունենա ամեն օր մինչև ամսի 25-ը քննարկումները բյուջեի, նախնական տեսքի քննարկումները և բյուջեի նախնական տեսքի հետ մեկտեղ նախագծի հետ մեկտեղ ներկայացվել է Նինոց-Մինդայի ավականի 2026-29 թվականի գերակայությունների պլանը, որը վերաբերվում է մունիցիպալիտետի զարգացման ուղղություններին, որ ուղղությամբ ինչ նախագծեր ունենք իրականացնելու, և այդ ամենը քննարկելու ժամանակ մենք պետք է քննարկենք, ստանանք մեր բնակչության կողմից առաջարկություններ, երիտասարդների կողմից, տարբեր ոլորտներից և մեր առաջարկությունների հետ մեկտեղ մինչև ամսի 25-ը քննարկելուց հետո պետք է ներկայացնենք Նինոց-Մինդայի քաղաքապետարան մեր բյուջեի քննարկած և առաջարկված ու մեր կողմից առաջարկված նախագծերով քաղաքապետարան, իսկ քաղաքապետարանը մինչև դեկտեմբերի 10-ը պետք է հետ վերադարձնի բյուջեն վերջնական տեսքով, որը մենք պետք է հաստատենք մինչև տարվա վերջ, այսինքն դեկտեմբերի վերջ։ Խնդրած կլինեմ մունիցիպալիտետի բնակչությանը, որ լինեն ակտիվ, մասնակցեն մեր բյուջեի քննարկումներին, առաջարկություններին, եթե իրենց մոտ կա առաջարկություն, որը հետագայի մեր զարգացմանը, երիտասարդության վաղվա օրվա ավելի բարեկեցիկ դարձնելու համար, խնդրած կլինեմ գան, մասնակցեն, համատեղ քննարկենք և առաջարկությունների հետ մեկտեղ ուղարկենք մեր քաղաքապետարան ու մեծ հույսերով, որ հաշվի կառնեցվի մեր առաջարկությունները և այդ առաջարկությունները մեր վաղվա օրը ավելի լավ ու ավելի բարեկեցիկ դարձնի։ Տարիքային սահմանափակում ցանկալի կլինի, որ լինեն չափահաս, դեռահասների կողմից էլ լինեն առաջարկություններ, որոնք համապատասխանում են օրենքին և լավ մտքերին, իհարկե այդ կողմից էլ կլինի հաշվի առնելը։ Իսկ երրորդը տրամադրենք ձեզ մեր էլեկտրոնային էջը, որին կարող եք ուղարկել բնակիչները, որպեսզի ֆինանսներ չծախսեն, ժամանակ չծախսելու համար կարող են առաջարկությունները, իրենց մտահղացումները ուղարկել մեր էլեկտրոնային հասցեով, որպեսզի քննարկենք, բոլոր առաջարկությունների մասին քննարկենք ու որ առաջարկությունը կլինի ավելի խելացի, մենք կողմ կլինենք ու քվեարկենք այդ առաջարկությունների օգտին։